Հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին նվիրված զանազան հանրային ծրագրերով, որոնց հանգարելու մտադրություն մենք բացարձակապես չունենք, կոնգրեսի ղեկավարությունը որոշել է միաժամանակ առնվազն մինչև ապրիլի 24-ը զերծ մնալ զանգվածային միջոցառումների անցկացումը։ Ի դեպ, պետք է ավելացնել, որ նշված նկատառումներից բացի կոնգրեսի կայացած այս որոշմամբ նաև վաղուց հասունացած մի կարևոր հարցի լուծման բացառիկ հնարավորություն է ստեղծվում, ինչի մասին ուզում եմ խոսել մի փոքր ավելի մանրամասնորեն։ Նախ և առաջ ձեզ ազնվաբար տեղեկացնում եմ, եթե իհարկե տեղյակ չեք, որ Հայ ազգային կոնգրեսին առայժմ չի հաջողվել հասնել իր գլխավոր նպատակներին՝ իշխանապողությանը և ալազակապետության կազմականդմանը։ Շատերը դավացադրում են այն հանգամանքով, որ մենք խարդախությամբ սեփականաշնորհ ենք ընտիրության դաշտը, որի մեջ դուքեր եք մտնում, այսինքն ձեր բոլորին մենք սեփականաշնորհ ենք, դրանով հանգարելով մեզանից շատ ավելի ունակ քաղաքական ուժերին ու կարկառուն գործիչներին կարճ ժամանակում իրականացնել այն, ինչ մենք չենք կարողացել անել ավելի քան 7 տարիների ընթացքում։ Այդ պատճառով նրանք գուցե և իրավացիորեն իշխանապողության փոխարեն առաջ են քաշել հրատապ ընդդիմապողության խնդիրը, այսինքն նրանք ուզում են ձեզ մեզնից գնել։ Մեթոդաբանորեն դա սխալ մոտեցում չէ, ճիշտ են մտածում, որովհետև եթե ինչ-որ բան խոչընդոտում է հիմնական խնդրի լուծմանը, ուրեմն նախ պետք է վերացնել այդ խոչընդոտը և հետո միայն անցնել բուն գործին, մանավանդ որ ընդդիմապողությունը շատ ավելի հեշտ լուծելի խնդիր է, քան իշխանապողությունը։ Դրա համար ընդամենը անհրաժեշտ է ամենաազնիվ մղումներով և բոլոր թույլատրելի ու անթույլատրելի միջոցներով գիշեր ցերեկ հայոյել, բարկաբեկել, զրպարտել հիմնական ընդդիմությանը, իսկ պար կորցնելով մարդկային կերպարանքը ցնցալ ու հրճվել վերջինիս նկատմամբ վարչախմբի կիրառած բռնություններից և քաղաքական դաշտի թվացյալ համայացման պահին բարձրանալ այս հարթակ ու ժողովրդին տանել իրենց ետևից, որից հետո նախկին ընդդիմությունը պայթենապես կչքանաս պարեզից և իշխանապողությունը շախմատային լեզվով ասաց կդառնա ընդհանրը տեխնիկայի հարց։ Սա ուրեմն այդ ուժերի աստեղային ժամն է, որը նրանց վերջապես հնարավորություն է տալիս կատարել Հայ ժողովրդի փրկության սուրբ առաքելությունը, արժանանալով ժամանակակիցների ու սերունդների անսահման երախտագիտության ու հավերժ օրհնանքին։ Հայ ազգային կոնգրեսը բնականաբար ոչ միայն իրավունք չունի ազգին զրկել փրկության այդ եզակի հնարավորությունից, այլև պարտավոր է իր ուժերի ներածին չափով նպաստել դրան։ Մենք մեր ազգի ճշնամին չենք։ Այդ պատճառով զանգվածային կոնգրեսը, զանգվածային միջոցառումները շուրջ 2 ամսով հետաձգելուց բացի սիրահոժար կերպով այդ ուժերին է տրամադրում մարտի 2-ից մինչև մարտի 16-ը արտոնված իր բոլոր 15 հանրահավաքները։ Վստահ են, որ իշխանությունները ոչ միայն խոչընդոտներ չեն հարուցի նրանց առջև, այլև ամեն ինչ կանեն այդ հանրահավաքների բազմամարդությունը ապահովելու համար։ Եվ վերջում Հայ ժողովրդի մոտալուտ փրկության մասին ձեզ դիակատար պատկերացում տալու համար ինձ մնում է միայն գաղտնազերծել այդ նոր միասնական ընդդիմության կոտավորված ստրատեգիական պլանը։ Խնդրում եմ շատ ուշադիր լինել, ամեն բառի տակ կոդ կա, որոնք ահա այդ պլանը Դավանույից ցախավելը հեծած 1+1 քայլեր կշուրթերին
Ye Putini Rajarakana, Rajarakani Pahanjikar Sitak, Asumen Azatutsyan Raparak, Inkna Harchakum Vorpes Nor Bever, Ye Soragnum Karakatsyakan Paymanagira, Ye Sharzvelov Depi Bagramyan 26, Kyanki Kochum, Harunamyaka Arants, Rejimi Karkakosa. Սա Բեռլինի գրավումից ավելի հանճարեղ պլան է։ Կարծում եմ հասկացողը հասկացավ, չհասկացողների կողքինները կբացատրեն, և բոլոր չհասկացողները դաշուտով այդ հաղթական երթը նաև իրենց աչքով կտեսնեն։ Ես անկեղծորեն ցանկանում եմ, որ Բաբելոնյան աշտարակի այդ նոր շինարարները Վերջապես մեկտեղվեն, ուլիովին բացահայտվեն ժողովրդի առջև, որովհետև հետագայում այլևս երբեք նման առիթ չեն ունենա, և Հայաստանը կմնա այդպես էլ չփրկված։ Իսկ այժմ, սիրելի հայրենակիցներ, ինչպես միշտ, սկսենք մարտի 1-ի զոհերի հիշատակի մեր ավանդական խաղաղ հայրենիքը։ Շնորհակալություն։